Ես հիշում եմ, որ երբ որ ես մի 2 տարի առաջ Մոսկվայում ցուցահանդեսի էի, մի կին մոտեցավ, ձեռքը պահեց օճառներին, ռուս կին էր։ Ես զարմացա, առաջին անգամ այդտեղ զգացի։ Ձեռքը պահեց օճառներին, ասեց՝ դուք զգացել եք, ձեր օճառները էներգիա ունեն։ Ես զարմացա, որովհետև երբեք ես չեմ մտածել, որ էներգիա ունեն։ Հետո ինձ բացատրեցին, որ այս ամեն ինչը, ինչ որ դու մտածում ես պատրաստելու ժամանակ, փոխանցվում է օճառին։ Այն էներգիան, որը տրվում էր օճառներին, մեր դաշտերից, բույսերի միջոցով, ձեռագրերի միջոցով, այդ բոլորը օճառը հավաքում է իր մեջ։ Եվ երբ որ դա արդեն տանում ենք դրսի աշխարհին, նա պետք է մարդկանց, կարծեք, ճառագի այդ էներգիան, այդ սերը տա մարդկանց, բայց որտեղից այդ էներգիան։ Ուրեմն այստեղ նաև մի խնդիր կար։ Այն ինֆորմացիան, որը օճառները պետք է հաղորդեին մարդկանց, պետք է լիներ հայատար։ Այս ամենը արվում է միայն այն նպատակով, որպեսզի հպարտորեն ասենք աշխարհին, որ սա պատրաստված է Հայաստանում։ Մազերը նկարել ենք իրեն, ապարատի մեջ նկարել ենք, Ջուլիկին, մազերի օճառը գլխին փորձարկում են, ջուր մի օր ես քեզ այդ նկարացույց կտամ։ Ընթացքը են վրա։ Հա, որ տեսնենք ուր են հասել մազերը։ 2009 թվականից սկսեցի մտածել օճառի մասին։ Ինչու օճառ հիմա երբ հետ եմ նայում, մի քիչ չեմ կարողանում հասկանալ։ Երևի թե դրան նպաստեց էլի իմ մասնագիտությունը, ինչպես մաքրել ջուրը, ինչպես պահպանել եւ այլը, բայց երբ որ ես սկսեցի հետազոտել դաշտը, տեսնել ինչ կա արված, ես տեսա, որ աշխարհում դա անում են արդեն, ուրեմն իմ առաջ խնդիր էր ապահովել հայկական կերպարը իմ արտադրանքի։ Ինչ գույք սարվես սրան։ Կտրեմ միջովը։ Կտրի, մկրատով կտրի։ Այո, նա սա գունավոր է, տես, սա գունավոր է, հələ ինչ սիրուն է, դες տատիկն է, չորը, այ, սա է, տեսեք, չէ։ Ահա, նա էր կլներ, տեսնա։ Ահա, սիրուն է շատ։ Երբ որ ես սկսեցի ձեռագրերը ուսումնասիրել, ես տեսա, որ իսկապես մենք նույնիսկ օճառաբուժություն ենք ունեցել։ Նպատակս նա էր, որ մեր հսկաները աշխարհին ճանաչելի դառնան։ Ղևոնդի Ալիշան, Մխիթար Սեբաստացի եւ էլի շատ, որոնց ձեռագրերը ես ուսումնասիրել եմ, հանել եմ մի շարք դեղատոմսեր։ Ես ուզում եմ, որ ուղղակի ինֆորմացիան տանեմ աշխարհին հասցնեմ։ Այսինքն այն պահից, երբ որ ես մտածեցի մեր հսկաների մասին, մեր ձեռագրերի մասին, օճառը դադարեց ինձ համար օճառ լինելուց։ Օճառը դարձավ ինֆորմացիա կրողը։ Սրանից հետո կարծեք թե անձրևի պես սկսեց հորթել ամբողջ շարքը եւ հայկական լինելու գաղափարը ինձ տարավ դեպի մեր պատմության խորքերը։ Օրինակ հայկական բեզուարի առաջացման գաղափարը նա էր, որ ես լսեցի հաղորդում եւ ինֆորմացիա, որ թուրքերը ուզում են բեզուարյան այդ հայկական բեզուարը վերանվանել անատոլական բեզուար, ես մտածեցի, որ պայքարելու մի ձև է սա։ Ես կդնեմ հայկական բեզուար, նույնիսկ մարդիկ ինձ ասում են, իսկ դու չես վախենում կոնֆլիկտի մեջ ընկնելուց, ասի չէ, ես չեմ վախենում, պիտի լինի հենց հայկական բեզուար։ Ես իմ ոլորտում, այս մի փոքր գործով, այսպես եմ պայքարում։ Այս սենյակը իմ ամենաշատ սիրելի սենյակն է։ Եվ պատահական չի, որ այստեղ սկսեցի, ես կարծում եմ։ Սա եղել է իմ երեխաների սենյակը։ Հիմա նրանք մեծացել են այս սենյակում չեն։ Բոլոր բարի ոգիները
հոգիները այստեղ են, այս սենյակում։ Եվ հուշեր ունեմ կապված, այս իրերն էլ պատահական չեն, որ այս սենյակում հավաքվել են։ Երբ որ ես մտնում եմ այստեղ, կարծեք թե իմ ստեղծագործելու ցանկությունը գալիս է։ Անգամ առավոտյան, երբեմն եթե ես ինձ վատ եմ զգում, ես առաջին այստեղ եմ մտնում ու իմ ուժերը վերականգնվում են։ Շատ դրական հաղորակ է այս սենյակում։ Եվ ամեն իր պատահական չի հավաքված այստեղ, պատմություն կա նրանց հետ կապված։ Օրինակ, իմ պապիկի կշեռքը, նա արծաթագործ է եղել, եւ ինքը սիրում էր ստեղծագործել, գնալ, հավաքել, բերել, ինքը իրեն բուժել, տետ ջիղնել ուներ։ Երևի թե դրա համար եմ դեղագործ դարձել, չգիտեմ։ Ինձ հետ է միշտ իմ մայրիկի երկանքը, տատիկիս կարող եմ ասել։ Սրա հետ նույնպես հուշ է կապված։ Երբ առաջին անգամ այստեղ բերեցի, մտածում էի սերմերը կաղանք, տուրիստներին էլ էր հետաքրքիր, որ իրենք սերմը երկանքով աղային, ինչ որ մի process տեսնեին։ Սունդուկը, որը 100 տարվա պատմություն ունի, դա Իզմիրից, Զմուրնիայից, Եղեռնի տարիներին իմ ամուսնու ծնողները, տատիկը, նրանք փախել են Հունաստան, սա եւ կարպետները, եւ այդտեղից եկել են Հայաստան, բերելով իրենց հետ։ Սա նույնպես պատմություն ունի։ Երևի դրա համար էլ այս ամեն ինչը կարծեք թե ամեն օր ինձ հետ խոսում է։ Արտաքին ձևավորումը նույնպես խնդիր էր։ Ես չէի ուզում որևէ խանութից վերցնել մի բան, բերել ու կրկնել այն, ինչ որ դրսում կար։ Ինձ պետք էր շատ պահպանել իմ ապրանքի յուրահատկությունը, հայկականությունը։ Դրա համար ես ինքս որոշեցի դիզայնի համար բոլոր բույսերը հավաքել հայկական լեռնաշխարհից մեծ մասը, ծաղիկները, որոնք մեզ մոտ աճում են, չորացնել եւ դրանով ձևավորել արտաքին տեսքը իմ բույսերի։ Այսինքն սա օրինակ բարդ է բալենու ծաղիկները, տեսեք, բալենու օճառ կա, որ ինքը հետաքրքիր է ստացվում, եթե ինձ բալենու ծաղիկներ եմ դնում։ Բուշի օճառը սա ուղղակի ինձ թված այդպես պիտի լինի տեսքը եւ սա ավելի ներդաշնակ էր այն պատմությանը, որը ունի Վուշը։ Ես կոնֆերանսներից մեկի ժամանակ շատ պատահական մի գյուղացի էր նստել, որը Վուշի յուղ էր ստանում, երբ որ իմ կատալոգը տեսա, որ ես Վուշի օճառ ունեմ, սկսեց պատմել, թե իր տատը ինչպես է Վուշով մազեր աճեցրել։ Խնդրեցի ասի, իսկ այդ ամենը ինչ որ ձեր տատը արել է, այդ պարագաները կան, պահպանված են, ասես մի կավի կճուճ էր կոտրված նկուղում եւ բացատրում էր տեխնոլոգիան, թե ինչպես է դրել։ Ասեցի, ինձ տվեք այդ ճաքած կճուճը, որին այդ տատիկի ձեռքը կպել է։ Տատիկի անունը Սաթենիկ է եղել, Սաթենիկ տատը։ Այդ կճուճը բերեցին այստեղը։ Սա Սաթենիկ տատի կճուճն է։ Այստեղ կա։ Տուփերի հավաքները հետաքրքիր են, սա արքայական հավաքն է, ընտրված է այնպես, որ լավագույն օճառները, որոնք մարդիկ սիրում են, հավաքվի այս տուփի մեջ։ Հայկական բեզուարը, մարջանը, հին աստվածները, Վուշի օճառը, սրանք բոլորը, ասում եմ ես ինքս ասում եմ հայկական բրենդներ։ Այդ հավաքը հետո համալրվում է յուղերով, որոնք սառը մամլմամբ ես եմ ստանում, սրանք կոսմետիկ յուղերի հավաք են, դեղցի կորիզների, նշի կորիզների եւ վերջնական դիզայնը ես անում եմ նորից մեր Հայաստանի շատ հետաքրքիր մի բույսով, որը պատահական է հավաքվել, սա հայկական զաֆրանն է եւ գյուղի տատիկներից մեկը ասաց, որ սա գաթանախշիչն է, որով մեր տատիկները գաթա են նախշել։ Տերևները, այս բաժակաթերթիկները շատ չոր են։ Սերմերը հավաքել են, որովհետեւ ինքը որպես համեմունք է օգտագործում եւ նաեւ հետաքրքիր գունավորում է, դեղին հագեցած դեղին գույն է տալիս։ Եվ այդ չոր վիճակով շատ հարմար է եղել գաթան նախշելը եւ մի պատմություն շատ պատահական բացահայտվեց եւ բնական էր, որ ես պիտի անպայման ուզեի, որ այս արքայական հավաքը ավարտվեր մեր գաթանախշիչով, որը նույնպես պատմություն ունի օճառների հետ կապված։
այստեղ արևածածկի սերն է, լվանում ենք, չորացնում ենք, օճառները նույնպես ձմռանը երբ որ խոնավությունը շատ է, օճառ կարող ենք չորացնել, ինքը լավն այն է, որ ինքը կոնվեկտիվ է եւ հոտը չի պահում եւ հարմար է շատ։ Հիմա այստեղից լվացած սերմը կդնենք արդեն կլցնենք աղացի մեջ, ստանանք յուղ։ Ամբողջ նպատակը օճառների միջոցով մեր ժողովրդի պատմությունը, մշակույթը ճանաչելի դարձնել աշխարհին։ Այդ պատճառով էլ ես մտածեցի ավելի շատ արտաքին շուկայի մասին, քանի որ ի սկզբանե ես խնդիր էի դրել ճանաչելի դարձնել աշխարհին, հետևաբար ես պիտի մտածեի ինչպես դա հասցնել մարդկանց։ Եվ սկսեցի աշխատել արտաքին շուկաների վրա եւ հաջողություններ կարծեք թե կան։ Այստեղ էլ արդեն այս ամբողջ գաղափարն է ինձ ուղղորդում։ Եթե մի բան պիտի ստացվի, դա իմ շուկան է, ինքը պիտի ստացվի։ Ես զգում եմ, երևի թե երբեմն ասում եմ, երևի մեր հսկաների էներգիան է, ուժն է սա, որտեղ իրենք են որոշում։ Այ օրինակ նույն հաջողությունը ես չեմ ասի, որ կա Մոսկվայում սպասում են, բայց տեսեք կա Շվեյցարիայում։ Հիմա արդեն Հոլանդիայի մասին եմ մտածում։ Գնում եմ Միացյալ Նահանգներ, Վրաստան է գնում։ Ամբողջ աշխարհում օճառի արտադրությունը հիմա զարգանում է ձեռքի օճառների, էկո օճառների, բայց երբ որ մարդիկ մեծ բիզնես են ուզում անել, նրանք մեծ ծավալ են ուզում ապահովել, հետևաբար սկսում են պատրաստի հումք ձեռք բերելու մասին մտածել։ Կա գերմանական, կա չինական օճառի հիմքը վերցնում են, հալում եւ նրա վրա պատրաստում են մնացածը։ Ես չէի ուզում այդպես, որովհետեւ այդ հիմքը հենց հիմնական ինֆորմացիա կրողն է, որը պետք է կարևոր դեր ունենար իմ օճառների մեջ։ Դրա համար ես որոշեցի, որ այդ հումքի յուղերը պիտի լինեն հայկական արտադրության։ Վուշի յուղը, դդմի յուղը, խաղի կորիզների յուղը, հիմա արդեն զեյթունի յուղը, հայկական զեյթունի յուղը, ոչ թե որ մենք խանութներից գնում ենք, այլ մենք ես հպարտությամբ ասում եմ, որ մենք ունենք արդեն զեյթունի պլանտացիաներ Մեղրիում, եւ ես համագործակցում եմ մի հրաշալի մարդու հետ, ով ինձ տվեց իր հայկական արտադրության զեյթունի յուղը, որ ուղղակի հրաշք է։ Եվ ես նույնիսկ ասում եմ Նոյի աղավնին ջրհեղեղից հետո եկավ Նախիջևան եւ գտուցին մի ճյուղ ձիթապտղի ճյուղը իդ վերադարձավ, ավետեց ջրհեղեղի վերջը, երևի թե սա սիմվոլիկ նշանակություն ունի։ Այս այգին էլ ինձ համար շատ սիրելի էր եւ հիմա էլ սիրելի է, որովհետեւ սա նույնպես պատմություն ունի։ Մեր ծնողների տնկած ծառերն են։ Ես սովոր եմ իմ շրջապատում ամեն ինչ տեսնել եւ գիտեմ նաեւ նրանց բաղադրությունը եւ օգտակարությունը եւ այդ բոլորը օգտագործել, որովհետեւ դրանից ավելի սիրելի բան որտեղից ես պիտի գտնեմ։ Այս բոլոր ծառերը, տերևները, թփերը, եթե մեր շուրջը նայենք, բոլորը դեղաբույսեր են եւ բոլորը որոշակի նշանակություն ունեն, որոշակի ազդեցություն ունեն եւ մենք դրանք շատ օգտագործելու մշակույթ ենք ունեցել։ Օրինակ թզենի ունեմ Բաքում, որը շուտով տերև կտան ամի քիչ ուշ է տալիս։ Ես օգտագործում եմ պտուղը, տերևը, կեղևը, ամեն ինչ, արմատները անգամ, ամասյացին դեղատոմս ունի թզի արմատներով։ Հետագայում ես պիտի ունենամ ամասյացի 2-3, ամեն մեկը մի նշանակություն ունի եւ կօգտագործեմ։ Բալենին բաղուց տնկած ծառ է, ինքը վայրի է եւ շատ սիրում, շատ բազմանում է եւ ինձ համար հարուստ հումք է։ Յասամանը Եղրևանին էլի ամբողջությամբ օգտագործվում է եւ ճյուղերը, դե ճյուղերը հավաքում ենք
գարնանը։ Հիմա շուտով ժամանակը կլինի, որ դրանք հավաքենք։ Ընկուզենու տերևները, ես շատ շուտով մենք կունենանք նուռը, մեր արքայական նուռը իհարկե ուշ մի քիչ կաճի, բայց անցյալ տարի սա իր պտուղը տվեց։ Այգին հնարավորություն է տալիս, որ ես վերականգնեմ որոշ սերնատեսակներ, որոնք մեր ձեռագրերում կան, բայց վերացել են։ Ես հիմա ստիպված եմ ուրիշ տեղերից, ուրիշ երկրներից, որտեղ կա սերմերը բերել, այստեղ աճեցնել, ստանալ, բազմացնել, գոնե այդ հնարավորությունը սա կտա։ Այս այգին իմ բիզնեսի, իմ արտադրության շարունակությունն է։ Կարծեք թե լրացնում է, առանց սրա վերջակետը չէի կարող դնել։ Եվ սա մի անգամ եւս սա ինձ հնարավորություն է տալիս, որ ես ասեմ, որ այն ամենը, ինչ ես անում եմ, սնվել է մեր հողից, հայկական հողից, արտադրված է Հայաստանում։ Եվ մեր պատմությունն է կրում իր մեջ, մեր էներգիան է կրում իր մեջ, մեր աշխատանքը։